Ողջույն բոլորին, ես Ֆուսեդան եմ, 40 տարեկան։ Պահանջարկս մեծ էր, այդ իսկ պատճառով կրկին այստեղ եմ։ Նախորդ date-ս պարզապես թյուրիմացություն էր, տպավորություն էր, որ այդ անձնավորությունը ընկերություն չէր անում իր ուղեղի հետ, հասկանալի էակ է։ Կատարում եմ Armani-ից դեմքի խնամ։ Էն աղջիկները, խնդրում եմ, ձևական pick me բաներ չանեն էլի, տիպա գրեն ինձ ճագար կա, ինչ որ տենց բաներ ինձ չգրեք, հա, այսպես ասած, ընդհակառակը, ինձ հետ պետք ա դուք շատ լավ լինեք, քանի որ ես date-երի 40 տարվա փորձ ունեմ, և հետագայում ինչ որ մարդկանց հետ առնչվելիս կարող եք ինձ դիմել, լուսանկար ուղարկել, իմ Ֆուսեդա ռադարը միշտ գործում է բոլոր երիտասարդ ֆուսեդաների համար։ Ծանոթացեք Juicy Couture, իմ ամենասիրելի օծանելիքներից մեկը։ Duolingo-ով ծանոթացել եմ մի DJ-ի հետ, ով առաջին date-ը ցանկանում էր rave date կազմակերպել, այդպես ուզում էր cool երևալ մինչ այն պահը, երբ ասաց coffee rave, և այդ պահից սկսած անիմաստ համարեցի պատմել իրեն իմ բեռլինյան խրախճանքների մասին։ Ընդհանրապես կապ չունի, որ ես 40 տարեկան եմ, 14-ի տեսք ունեմ, այդ իսկ պատճառով միշտ իմ անձնագիրը իմ պայուսակում է, հա։ Էնպես որ շատ սիրեք իրար, երջանիկ եղեք, ինչ ասեմ, 40 տարեկան ծիոց եմ, ձեզ խորհուրդներ եմ տալի, այսպես ասած։ Իսկ ատելություն ներշնչող մուտանտներին հասարակության մեջ ուղղակի անտեսեք։ Մեկ-մեկ էնպիսի մարդկանց եմ տեսնում, զարմանում եմ, տպավորությունը ինչ որ ատոմակայանից թեթև թողում է, հա, կեսը սեռական, բամբասկոտ, նեգատիվ, էնպես որ մի ուշադրություն դարձրեք վատ մարդկանց, երջանիկ եղեք, սիրեք իրար, քանի որ կյանքը կարճ է։ Հետևիր էջից որպես խրախուսանք, սիրով, Ֆուսեդա։